야, 못 됐어. 다시 해봐. Куда ты идешь? А? В лес этом. Думаешь, к сварва? А у меня тоже варвелем для рыб. Пожиратель армянских лавашей. Все, я вас буду снимать. Patırcan neydi? Sırmış kereten. Az çay dedik. Haydi edi hanım acı. Edi hanım es kokun tatlı. Tamam. Bakalım ha. Kers, mey banasa nigaranım. Ценно ты да, ценно ты что. Мерси. Агнус не. Да зем. Значит, проезжаешь вокзал, нефти наливной, проезжаешь. Дороги моя. Вроде бы Петка Рубокер рухет, и та газ не сказ, это Хаястан, ха? С первого, с вокзала она движет. Ага, шлин, я же тебе не нежный, Наташа. Рубокер. А у меня кроссовки стоят. Кроет хас на льве хаястан, и сказ, это. А, веш, прям. Нет, где мы приезжаем. Если ты сейчас тут засыпай, там не будет. Ale přesně, přesně. Co to bude? To je jasné. Ty to nevadí. Vokzal projedeš metr 200 a uvidíš z levé strany moje mašiny. Co dana, kde? Jak běžíš? To je jasné. Susu pus da gara hona ne, sağ olasın. Ha ben hiç anem. Dost, moş, çek asın. Dost asın. Lila nasıl, gına ne gara hane. De baca gülgül ve bana asın. Uğraç mı işte bak. Az canlı desin. Karın görçün. Ne yapıyorsun? Bu da gerek ki. Ահ քեն երևը բան չկա, լտղիդ նայլիլ, տղիդ նկայ, տես ինչ անում եմ դեղ ընկա։ Սեղանի միշտ է կանգնել։ Բան չկա դեղ։ Արտյոմ։ Տիկ։ Ջան։ Տադիկ։ Տիկ, նականություններ։ Տադիկի աչքը բան ամեդել։ Կոճուց չէ։ Մորապուտա։ Դա վերջ է։ Ես շատ վախտ եմ ուզում քեզ ապացուց։ Ինչա։ Այս շուտ իմանալ քեզ ինչա։ Ինչա։ Մամա ուրա է գոցել։ Կորելա ջան։ Արև չկա։ Հասա գդի շուշուտ։ Հետո կգտնենք, վալը։ Մամա ջան։ Չեք ջարդ ես տղա ջան։ Չեմ, միա ծրտանով շո։
میاد میکروفون تام اور خوشاک می بان گربان کیسا بنشان داخل می خن اوپا مام باز یس کوتا خوشاک نگارشتن دست خوشا کوتا ما هلا میکش سکاست نو بده گفت اس نو بوش میتر تون تون زرنا اسا اینچ اس اسن Лягушачьи лапы. Горки. Молодец. Ты пайцки, да? Ум? Лягушачьи лапы. Основные самого, хава, будто им катера расшатаны. У вас? Телевизор у вас. А, да. Буду Эй, дозвели фразасны Европа. Сейчас ещё в городе отвод переживает. Вот что. Грац сен виза ханмен глухо поле. Карет? Най. На память. Есть здесь. У нас матная есть. Ասերի, Տարոն ջան, բդելու թևեն առանձին շար է, կա։ Լինուժ բուչկա։ Համանը կարակ բերեք, արսիս արդես տեղ բանկա որ քաշելու է։ Արև, դու սոուս բերել ես խորովածի։ Սոուս, կետչուպ, մայնեզի նման։ Կետչուպ, մայնեզի։ Ես արկատ սոուսից բերեի, էլի։ Այդարը քաշել Ես։ Բայց կարտոշկեն։ Դե կայլա դանակով փորձեմ։ Էն դու եղած քնի։ Այո, մայրիկ։ Այո, մնոպատ։ Ապտել ու քուզեք։ Գնում ջարդները շուտ չտանում են ուստիվ, համ է չայ են նա, ուսահմատ ես չայ են նա սիրան։ Եսա չեմ սիրում, էլ ասել, որ մեկ անում ա, ուտի չպանգար ես։ Շայ են նա, ստեր, բանի, ստեր ու գլյանցկի շայ են նա։ Չէ, գորի ապտեր։ Ոս կանան կանանի կեն էլի պտի մի չտանը լինձ է հետ պացա, հետ է։ Հավա սարում է չպտանց։ Այս մեջ տեղինի է կարել է հանել։ Դանակը հետ բեր։ Հետ կարանը մարդ մասանը։
բուրկա, ես ինչ եմ։ Այդ ջուրը չփչացնեմ, չի կարելի։ Դու ի՞նչ ես։ Այդ մեկ նկարվում։ Մեզի, մեզի։ Սալատի մեջ տեմ դեսնի։ Հա, դե թող տեմնա, որ ասենք բանալանսը։ Ահա, իրեն հետ։ Դալո։ Իրեն տեղ դի դերվի։ Չէ, 4 սազը ստիր, թող քիպքի տեղնի հա չծկվին եսին։ Ու դիցին։ Հա, դե մի հա դու։ Չանգյալ գդալ կաչը։ Հա, տարա, տարա։ Գիծվեցա դե մեջները 20 հատ բաց դիշ։ Դու Ես փոքրիկ ֆիլմն ունեցի։ Ես ու քիչ ա, սոգի էլի դի։ Ա։ Ես քիչ ա։ Ու տղա ջան։ Ի, դեդի ա։ Դեդի ա վարտում։ Այս բանին ինչի մեջ կնեմ, բանը քիչ ջան։ Արե քան չկայր գտեղ դիր բանը։ Ինչի վրա դնել է կոֆեի։ Հենց վրա այդ պակետի վրա էլ դիրմա։ Հա, միացնել է ուրիշ պակետ։ Պակետը հենց այդպես կարաս կսեսել կամ ուրիշ պակետ չկա։ Ti mo ti ara che sgore oni che che nat mi se jeno che ah da dan sa che te tamaz ve din cha te sovat mart ka hekek Ես ախ ուստեն փակնում եմ ես։ Սերանը գտողան մի քանի տեղ ավ է գոր չունի։ Նադերը մտած է։ Ես չափ չնի։ Դեզի լցե։ Չտեն փորա։ Դու դու սոյա մնաս ես։ Դա լավն է։ Ուրեմն գործ կանեմ ու։ Երի ասես մոտ է։ Հեսա խորոված ու հում կմնա։ Ես կողնակի մար չի գալու։ Հայ։ Չկոմին ապեր։ Ձնձի մինի կարը։ Արի արի։ Ուզիք կնասեք համուկ բերեք տատին եք։ Ուզիք կնասեք համուկ բերեք տատին եք։
Anastasia, Karen has him. Make it negatic. Ասասուրջան